Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մեկ շնչին ՀՆ-ն նախ դիտարկենք, հա, մեկ շնչին ՀՆ-ն ամբողջ տարածաշրջանում շատ նման է։ Մոտավորապես 4000 ու կես դոլար է, եւ ամենաբարձր այն Հայաստանում։ Հետո արդեն գնում է Ադրբեջան եւ Վրաստան։ Եթե Ադրբեջանում հաշվարկենք ճշգրիտ բնակչությունով, ապա կստացվի համարյա 7500 դոլար։ Ընդհանուր վերծրած տարածաշրջանի ՀՆ-ն կազմում է համարյա 70 միլիարդ դոլար, որը բավականին քիչ է, ասենք Բելգիան, որը համադրելի բնակչություն ունի, մեր տարածաշրջանից 7 անգամ ավելի մեծ ՀՆ ունի, 520 միլիարդ դոլար, բայց այնուամենայնիվ ունենք ինչ ունենք, և այստեղ, ուրեմն այդ 70 միլիարդից համարյա 50 միլիարդը ունի Ադրբեջանը, և մոտավորապես 19 թվականի վերջում ՀՆ-ը կլինի Հայաստանի ՀՆ-ն, և մնացած մոտավորապես 16-17 միլիարդ դոլարի Վրաստանի ՀՆ-ն կկազմի։ Ստեղ հետաքրքիր այն է, որ վերջի 12 տարվա ընթացքում էական փոփոխություն չկա, մի փոքրիկ ավելացել է կշիրը Վրաստանը, Ադրբեջանի կշիրը չի աճել, ավելի ճիշտ մեջտեղ է այն աճել է 2013-14 թվականների Ադրբեջանի ՀՆ-ն ավելի շատ էր, քան սորվադրությամբ ամբողջ տարածաշրջանի ՀՆ-ն, բայց նվազել է նավթիգների նվազման պատճառով, և ստացում է այնպես, որ սորվադրությամբ Հայաստանի և Ադրբեջանի տնտեսական համամասնությունը 1:3.5-ի նկատմամբ է, եթե ժողովրդագրության հարցում 1:2-ի կամ 1:2.3-ի նկատմամբ, ապա ստեղ 1:3.5-ի և ավելի բարդ է իհարկե։ Եթե նավթը հանում ենք, այսինքն չափաբաժինը, եթե նավթը հանում ենք, ապա հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։